Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ամերիկյան AABC հեռուստաընկերության ուղիղ եթերում Նոյան Տապանի հետադարձ կապ հաղորդաշարն է։ Իդեպ ասեմ, որ այս հաղորդումը կազմակերպվում է բազմաթիվ հեռուստադիտողների պահանջով և նպատակն է պատասխանել հեռուստադիտողների այն բոլոր զանգերին, որոնց չենք հասցում անդրադառնալ քննարկում հաղորդաշարի ընթացքում։ Այնպես որ այս պահից սկսած կարող եք արդեն զանգահարել ամերիկյան 8189673321 և հայաստանյան 060-35311031 հեռախոսահամարներով և հարցեր ուղղել Նոյան Տապանի տաղավարում գտնվող մեր բանախոսին։ Եվս մեկ խնդրանք, ձեր հեռախոսազանգերը կխնդրեի բավականին հակիրճ կազմակերպել և հարցերը տալ, որպեսզի հնարավորություն ունենանք շատ հարցերի պատասխանելու։ Հաղորդմանը կարող եք հետևել նաև առցանց Նոյան Տապանի կայքով, Նոյան Տապան հեռուստաընկերության YouTube-յան ալիքով, Նոյան Տապան Facebook-յան էջում, Նոյան Տապան TV Facebook-յան խմբում։ Ներկայացնեմ այսօրվա մեր հետադարձ կապ հաղորդաշարի հյուրին։ Մեր հյուրն է իրավապաշտպան, Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանը։ Բարև ձեզ, Մարինա, շնորհակալություն Նոյան Տապանի հրավերը ընդունելու համար։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Եվ այսօր հետադարձ կապի շնորհիվ հնարավորություն ունենանք հեռուստադիտողների բազմաթիվ հեռախոսազանգերին պատասխանելու, հարցերը կլինեն, բայց նախքան այդ ես ցանկանում եմ ձեզ շնորհավորել նախ ձեր ծննդյան օրվա կապակցությամբ շնորհավորանքներս և երկրորդը վերաքնիչ դատարանի կողմից ձեր անմեղությունը ճանաչելու կապակցությամբ։ Այնպես որ այս երկու շնորհավորանքները ձեզ միջև մեր հեռուստադիտողները կմիանան և իրենց հարցերը կուղեն Մարինա Պողոսյանին։ Շնորհակալ եմ, Մարի ջան, ես միշտ ասել եմ, որ արդարացվել բառը չեմ ընդունում, որովհետև արդար մարդուն չեն արդարացնում, և ես սա ընդունում եմ ոչ թե որպես իմ համար հաղթանակ, սա ընդունում եմ մեր բոլորի, այդ թվում և առաջնայերդ Նոյան Տապանի հաղթանակը, որտեղ սա մեր հաղթանակներ հին ռեժիմի դեմ, և մենք մեր հաղթանակով, մեր կամքով, մեր կամահայտնությամբ ցույց տվեցինք, որ այդ հին ռեժիմի թափթփուկները, որոնցից շատերի դեպ այսօր էլ դեռ կան և պաշտոններ են զբաղացնում, որ իրանք չեն կարողանալու մարդկանց վրա գործեր սարքելով, կեղծ քրեական գործեր սարքելով, իրանց ռեսուրսները օգտագործ փորձեն ճնշել քաղաքացիներին, իրավապաշտպաններին, չի լինելու նման բան, հա, երկար տևեց, բայց ի վերջո իրենք հասկացան, և սա վերջը չի, ես ուզում եմ իրենց էլ իրազեկ են բոլորին էլ, բոլոր այն անձիկ, ովքեր մասնակցել էին այս քրեական գործը սարքելուն, միանշանակ պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն, որպեսզի այլ քաղաքացու վերաբերյալ նման ճնշումներ չկարողանան գործադրել։ Իդեպ ես մեր հեռուստադիտողներին ներկայացնեմ, որ Մարինա Պողոսյանը մեղադրվում էր ուրիշի գույքին անհատույց շահադիտական դրդումներով յուրացնելու մեջ, խոսքը 140,000 ամերիկյան դոլարի։ Գիտեք ինչ տիկին Մարի, ասեմ ձեզ, կարող եք ցանկացած բան ասել, այսինքն կարող եմ իոր ասեն, որ կարմիր լույսի տակ փողոցն եմ սխալանցել և այլն և այլն, այս մարդկանց սա ընդունված ձեռագիրը, ինչ որ բանի մեջ, ինչ որ մեկին մեղադրել, և գիտեք ինչ, ես այստեղ ուզում եմ ասեմ, որ մենք մի անգամ ձեր մոտ ասել ենք, որ ումդարնա 40 օր, գողի և ումդարնա, փաստացի ապացուցվեց ումդարներ այդ 40 օրը, որովհետև ամբողջ գործը սարքվել էր Քոչարյանա մերձ շրջապատից, և 3-4 հոգի մարդ են այդտեղ ցուցմունք տվել, Քոչարյանի հարսիկի ազգականներով, Քոչարյանի մերձավորներով, որովհետև ով որ տեղյակ չի, ասեմ, այս գործը հարուցվել էր, որովհետև մենք բացահայտել էինք և հիմա շարունակելու ենք, որ Քոչարյանի օրոք ոնց են Կասկադի հողերը օտարվել օտարերկրյա քաղաքացիների և միլիոնավոր ռուսական կրիմինալ փողեր են լվացվել այդ Կասկադի հողերի վրա, որին անմիջական մասնակցություն ունեցել ՀՀ դատախազությունը։ Այս ամբողջը կոծկելու, պարտակելու համար վերջիններս որոշել էին ինչ-որ քրեական գործ հարուցել, որը բնականաբար չհաջողվեց և չերել հաջողվելու։ Եվ սա մեր համար, սա էլ գիտեք, ինչ-որ լուստրացա էր, որից մենք հասկացանք, թե որ լրատվամիջոցն ինչ է իրանից ներկայացնում, որ իրավապաշտպանն ինչ է ներկայացնում, որ ոստիկանը, որ քննիչը, որ դատավորը։ Ոչ թե ես ասում եմ, հա ինչ լավ է, այս դատավորները ինձ բարենպաստ որոշում են կայացրել, դրա մասին չէ խոսքը, այն որ ամբողջ գործը սարքված է եղել, և հիմա կամաց-կամաց կշարունակվի այս լուստրացիան, յուրօրինակ վեցին կլնի, կտեսնենք, դատախազից սկսված մատները խառնա եղել Աղվան Հովսեփյանով,
Հունան Պողոսյանով, որ այս գործը սարքեն, որպեսզի լրացնեն Հանգարց Քոչարյանի կեղտերը չբացահայտվի։ Ու հիմա դրանցից ոմանք խաղում են հեղափոխական ու ասում են մենք Քոչարյանի դեմ ենք։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք սպասում ենք ձեր զանգերին, մինչ զանգերը լինելը մայնա, մենք փորձենք մի փոքր անդրադառնալ նաև վերջին իրադարձություններին եւ հատկապես ձեր գործերի հետ կապված։ Դուք ունեիք Վաչագան Ղազարյանի գործով այս երկու օրը առիերեսման գործընթաց, կապ պատմեք, ինչ է կատարվել, ինչ իրավիճակ է։ Նախ ասեմ, որ չեմ ուզում անմեղության կանխավարկած եւ նախաքննության որոշակի գաղտնիություն, բայց շատ չբացելով փակագծեր ասեմ, որ այո, մեղադրանք առաջադրվել Վաչագան Ղազարյանի կնոջը եւ Վաչագան Ղազարյանին, բայց առաջադրված մեղադրանքը շատ ծիծաղալու է, ինքնիրավչություն, ուրեմն մարդիկ ակնհայտ շորթում են արել, մարդիկ կյանքի սպառնալիքներ են հնչեցրել եւ սպառնալիքներով Սուսաննայից Վաչագան Ղազարյանն ու իր տիկինը օգտագործելով ոստիկանության համակարգը, օգտագործելով քրեակատարողական հիմնարկը որպես իրանց սեփական նկուղ, այսինքն եթե այն 90-ական թվականներին մարդկանց տանում էին նկուղ փող շորթելու համար, սրանք քրեակատարողական հիմնարկն ու պետական ռեսուրսները օգտագործել են, որպեսզի տիկնոջից 40 միլիոն դրամ շորթեն։ Առերես հարցակնությունից հիասթափված եմ եւ ինձ շատ վատ եմ զգում, որովհետեւ այն թե ովքեր են եղել Վաչագան Ղազարյաններն ու նրանց կանայք, նրանց կրթական մակարդակը, նրանց բանականության շեմը մենք բոլորս պատկերացրել ենք, բայց նման անմեղ սունակության հետ սահմանվող տգիտություն ու անգրագիտություն ուղակի բաներ է ասվել առերես հարցակնության ժամանակ, ցավոք չեմ կարող հրապարակել, միանշանակ ուզում եմ հայտարարեմ, որ առերես հարցակնությունից հետո էլ ավելի ամրապնդվել է մեր կողմի հիմնավոր ոչ թե կասկածներ, այլ վստահությունը, որ այո, Վաչագան Ղազարյանի կինը իրան պատկերացրել է այս երկրի տեր տնորեն ու որոշել է 40 միլիոն։ Մենակ մի բան կարող եմ ասել, դա նախաքննական գաղտնիք չէր, երբ որ Վաչագան Ղազարյանի կինը ասեց, թե 6 միլիոն դրամ է, այդ ինչ փողա, որ ասեմ Վաչագան Ղազարյանա տիպերին, իրենց իրակ կնանիքա տիպերին, որ 6 միլիոն դրամը փրկարարի, այսօր փրկարար ծառայությունում աշխատող անձի մի քանի տարվա աշխատավարձնա, որովհետև մարդը 80,000 դրամ է ստանում, նման ցինիկ անվորակ հայտարարությունները, սա գիտեք ինչի մասին է խոսում, այն անպատժելության, այն ցինիկության, այն հանցագործ վարվելակերպի, որ սրանք ունեցել են մեր ժողովրդի, միանշանակ ասեմ, ուզում է հատուկ քնչական ծառայությունը բարձրանա վերևիչնի ներքև, ուզում է 50 չէ, 500 միլիոն դոլար գրավներ մուծեն, այս մարդիկ, այս քրեական գործով իրանց պատասխանատվությունը կրելու են, այո, իրանք այդ պատասխանատվությունը կրելու են, եւ որևէ մեկը թող չպատկերացնի, այո, ես հիմա զգում եմ, որ որոշ ուժեր շատ խառնված են եւ փորձում են Վաչագան Ղազարյանի տիգնոջը արդարադատության ճիրաններից փրկել, չի լինելու, բացառվում է, կարող է մի տարի տևի, կարող է 2 տարի տևի, կարող է 10 տարի տևի, ես հայտարարում եմ ու երբևէ դուք ինքներդ վկայեք, չի եղել, որ այն ինչ որ մենք ասում ենք չանենք, չի լինելու, նման ցինիկ մարդ, որ ասի 6 միլիոն դրամ է, ինչ փող է, մեկը լինի հարցնող, տարիներ առաջ Տոդուկսկի 6 դրամ չեք տեսել ձեր ծննդավայրում, երբ որ եկել եք ստեղ, այդ որ հիմա դուք թանկ շորեր եք հագնում, այդ թանկ շորերից մեկը գալիս է այն ձեր միջի հոտը, որևէ պարֆյումի հոտով չեք կարող, որովհետև այստեղ լավ ու վատ ապրելու խնդիր չի, քաղաքացուն առհամարանքով, եւ ասեմ ձեզ ամբողջ հարցին համար, Վաչագան Ղազարյանի տիկինը չի մեղավոր, մեղավոր են այն ժամանակվա ԿՀԴՊԳՎ աշխատակիցները, ինչու ոչ, այն քննիչները, որոնք հիմա էլ են աշխատում եւ այդ գործին որոշակի առնչություն են, որոնք թևեր են տվել եւ որոնք այդ Սուսաննա Արիստակեսյանին կանչելով, դու չգիտես դու ում հետ գործ ունես, այդ փողը բեր դուր, ում հետ գործ ունենք, է ում հետ, ում հետ, սրանց հետ, հա, որ ասում 6 միլիոն դրամը փող չի, մնացած փակագծերը չեմ ուզում բացել, բայց երևի թե նման նող կալի
առերես հարցակնության, ես երբևէ ներկա չեմ եղել։ Հաջորդ դատականիստ է երբ է լինելը, որպեսզի մենք սպասում տալիս։ Դատականիստ դեռ չկա, դեռ գործնախաքնության ընթացքում է եւ մենք հիմա մի շարք միջնորդություններ ունենք, որպեսզի քրեական գործառույթի կյանքի սպառնալիք վերաբերալ եւս, որով այդ ակնհայտորեն սպառնացել են, թե ինչ կարող են անել, եւ վերջում ոչ միայն սպառնացել, այլ ցույց են տվել, որ քրեակատարողական հիմնարկը Իրանստան նկողնա, երբ ուզեն կփակեն, երբ փողը կվերցնեն, կբացեն։ Ես վստահ եմ եւ հայտարարում եմ, որ այդ մարդիկ դատապարտվելու են։ Դա է Իրանց տեղը։ Մարին, անդրադառնանք ձեր մյուս գործերից, էլիտ գրուպի հետ կապված։ Քանի հաղորդում ենք արել ենք դրա մասին, խոսել ենք, բայց կարծես թե այլ տեղից չի շարժվում։ Չի շարժվելու։ Ոնց որ իրանք են կարծում, բայց մենք էլի վստահ ենք մեր ուժերի վրա, ասեմ հարցը ինչու՞ն է։ Որտեվ էլիտ գրուպի սեփականատեր Արմեն Մկոյանը, նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի փայատերն է, մեկ այլ բիզնեսում, հեկերի բիզնեսում։ Եվ մենք գիտենք, թե հիմա նախկին որոշակի ուժեր ինչ ազդեցություն ունեն իրանց ստրուկների վրա, ովքեր գտնվում են քնչական մարմիններում, ոստիկանությունում, դատախազությունում, ես ոչ թե ամբողջ համակարգին եմ ասում, այլ իրանք ունեն այնտեղ իրանց մատուցողներն ու ստրուկները, որոնք կատարում են իրենց պահանջները։ Եվ ես ցավում եմ մի բանի համար, որ որոշ հաղորդումներ, որ մեր կազմակերպությունը տալիս է, երևի մենք խթանում ենք կոռուպցիան Հայաստանում, չզարմանաք, ասեմ ինչի, որովհետև մենք տալիս ենք հաղորդումը, հետո գալիս են տենց փողի տոպրակներ, ու նրա համար, որ հետո սկսում է նախաքնությունը երկարել, ու ամեն անգամ վելես կազմակերպությունը, որպես մահակա, ասում են, տես իրանք էլի են բողոքում, ու դրանով քրեական գործը կարջելու գինը բարձրանում է, ես սա ակնհայտորեն հայտնում եմ։ Նոյեմբերից մենք հաղորդում ենք տվել էլիտ գրուպի վերաբերյալ։ Այն մնացած իրանց արած խարդախությունները, փողերի յուրացումները ես չեմ ուզում նույնիսկ անդրադառնամ։ Միայն մի թեմա, որ մենք ասել ենք հնարավոր է, որ ռադիոակտիվ արմատուրա օգտագործված լինի էլիտ գրուպի շինարարության մեջ, եւ մենք տվյալներ ունենք Ուկրաինայից, բնականաբար դա վարկած է եղել։ Եվ այն, որ 8 ամսվա ընթացքում քնչական կոմիտեն երևի հանգստի է գնացել, ֆիզ արձակուրդ է գնացել, քննի չեն փոխում ամեն անգամ, մենք իրանց այդ գիտեք ինչ, այն որ ասում եմ, մենք ենք գալիս մեզ են հիմա պատմում, ասում եմ, վանքից ես եմ գալիս, դու ես Տեր հայր կարդում, այդ իրանց էժան վարվելակերպը, որ անընդհատ քննիչ փոխեն, երկու-երկու ամիս գործը երկարացնեն, մենք շատ լավ գիտենք, միանշանակ այս գործը հասնելու է իր տրամաբանական ավարտին, եւ ավելին ասեմ, էլիտ գրուպի վերաբերալ մեր տված հաղորդման պատճառով ես իրականում այսօր խնդիրներ ունեմ, որովհետեւ անցյալ հաղորդման ժամանակ էլ ասեցի, հենց էլիտ գրուպի պահպանվող տարածքում իրանց խցիկ տեսախցիկների տակ, այս երրորդ անգամը, երբ որ իմ մեքենան դիտավորությամբ վնասում են, եւ չգիտեմ ինչի, ոստիկանությունում պարզվում է, որ այդ պահին կամերաները խոտան ա եղել։ Ես ասեմ, որ խոտանը դրանք այն մարդիկ են, ովքեր հանցագործների հետ համագործակցելով որոշում են մեքենայով մարդու վախեցնել, որ ասեմ, այնքան են ինձ վախացրել, որ մեքենայով բնականաբար չեմ վախացնի, կվնասեն, հետո իրանք վնասը կհատուցեն, նորը կգնեն։ Եվ ես իրականում ցավում եմ, որ այսօր ոստիկանության ու քնչական համակարգը, ինչ հաթե Մկոյան Արմեն 2 կոպեկ շպրտելա տարբեր հիմնադրամների, որոշել են իրան տեր կանգնեն, եւ Կարեն Կարապետյանի գործընկերոջը տեր կանգնեն, ու որոշեն, որ կարելի է հասարակ քաղաքացիներին խաբել, սա ինձ համար անթույլատրելի։ Գիտեք, այնքան մեծ հարգանքով է վերաբերում քնչական կոմիտեի փոփոխություններին այս վերջերս, որ կար, բայց ցավոք սրտի պարզվեց, որ այն ներքին նեխած օղակները չեն թողնում, որ վերին օղակները որևէ փոփոխություն անեն, եւ այո, ես հայտարարում եմ, որ էլիտ գրուպի վերաբերյալ հարուցված քրեական գործում կան կոռուպցիոն ռիսկեր, որովհետեւ նույնիսկ խափանման միջոց, նույնիսկ կասկածյալ չկա, երբ որ ակնհայտ իրանք են հարուցել քանի միլիոններ դրամ հարկերի խուսափումով, նույնիսկ չէին հարցակննել էլիտ գրուպի սեփականատիրոջը։ Այսինքն, այս վիճակը մեր համար անթույլատրելի է։ Մենք այսպես գործերով ենք կորցնում մեր հեղափոխությունը եւ այն արժեքները, որոնք մենք կարող ենք ձեռք բերել։ Այսինքն, ցուցակներ, որի մասին դուք ասում եք, որ կա առանձին ցուցակ, որոնց մասին որքան էլ մենք խոսենք, որ հանցագործություն կա, այդ ցուցակի մարդկանց հնարավոր չէ։ Ոչ թե հնարավոր չէ, այլ իրանք են կարծում, որ հնարավոր չի, բայց մենք
Կաթիլ, կաթիլ կաթացնելով, դու պետք է լինի փողոց դուրս գալով, պետք է լինի ստիպելով, այն որ ասում են գետին փռենք, ասֆալտից հանենք, նորից դնենք ասֆալտի տակ կատոկ անենք, երբ որ պետք է լինի, այ մենք են քննիչներին, ու են ոստիկաններին, ու են դատախազներին, ով որ համագործակցում են նախկին ռեժիմի հետ եւ առ այսօր կատարում են նախկին ռեժիմի պատվերները, փորձելով կոծկել են հանցագործներին, ովքեր կեղեքել են մեր ժողովրդին, այ մենք իրանց գետնին կփռենք, ասֆալտին, հողին, հողի տակ, հողի վրա, որովհետև երկար ժողովուրդը չի դիմանալու այդ հանցագործների վիպ ցուցակում գտնվելուն, չի լինելու նման բան, որովհետև այս իլյուզիաների մեջ են ապրում, կամ այդ հանցագործներին ասեմ, որ այն գումարները, որ իրանք տալիս են իրանց գործերը կարճելու, կասեցնելու, ձգձգելու համար, դրանք կորած գումարներ են, որովհետև մենք կանք, մենք այդ գումարները չենք վերցնելու, ու մենք միահամուր, ոչ թե ասենք մենակ ես, դուք, մի շարք գիտակից լրատվամիջոցներ, իրավապաշտպաններ պայքարելու ենք եւ հասնելու ենք մեր նպատակին։ Սա շատ վատ լուր է իրանց համար, նույն էլիտ գրուպի համար, նույն Վաչագա Ղազարյանի համար, նույն իր տիկնոջ համար, նույն քաղավիացիայի նախկին վարչության պետ Երիցանի ու նրան սատարող դատախազ Արտուր Դավթյանի համար, նույն Հունան Պողոսյանի համար, ես միշտ անուններով եմ ասում, անուններով, որպեսզի հստակ լինի։ Շատ վատ լուրը։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք շարունակենք զրույցը կարճատև գովազդային դաթարից հետո։ Հեռուստատիտողներ, Նոյան Տապանի հետադարձ կապ հաղորդաշարը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ այս հաղորդման նպատակն է պատասխանելու զուտ ձեր հեռախոսազանգերին, այնպես որ հենց այս պահից սկսած զանգահարեք մեզ ամերիկյան 818-96-7531-21 եւ հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղեք իրավապաշտպան Մարինա Պողոսյանին։ Ընդ որում կարող եք եւ նաեւ արտահայտել ձեր կարծիքները, այնպես որ սպասում ենք մենք ձեր հեռախոսազանգերին։ Մինչ հեռախոսազանգեր ընդունելը, Մարինա, մենք շարունակենք մի փոքր զրուցել նաեւ ձեր գործերի հետ կապված։ Դուք հպանցիկ նշեցիք Քոչարյանի հողերի օտարման մասին, այդ կասկադի տարածքների հետ կապված, այսինքն խոսքը ինչի մասին էր եւ ինչ փաստեր ունեք այդ գործի հետ կապված։ Նայեք, հարգելի Մարի, 15 թվականին մեզ քաղաքացիներ էին դիմել, օտարերկրյա քաղաքացիներ էին դիմել, որ իրենք տուժել են նախկին դատախազի ընտանիքից Օսիպովների, հանրահայտ Օսիպովների, եւ եթե քաղաքացիները արդեն չեն հիշում դա ով է, հիշեցնեմ, որ Օսիպովը դա այն մարդն էր, որ իր պաշտոնաբարման տարիներին, երբ որ ինքը երկրի գլխավոր դատախազ էր, իր որդին սպանության փորձ արեց երեք այլ դատախազի, որից երկուսը մահացան, մեկը Պուշկին Սերոփյանը չեր մահացել, այսինքն սա այդ կլանն է, եւ հետագայում որդին տերակտերով էր զբաղվում Բուլղարիայում, եւ ինքը ի վերջո պայթեց իսկ դրած ռումբի վրա։ Այս ընտանիքին էր վերաբերում, եւ բնականաբար շատերը վարանում էին եւ չէին ուզում այդ հանցագործ կլանի հետ գործ ունենային, եթե հեռախոսազան կա պատասխանենք։ Զանգ ունենք, որից հետո կշարունակենք։ Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Բարձրացեք։ Հաղորդումը լրիկ կդրտում ատեր, ոչ ման չի ազգանցուր ստել։ Մենակ Մարնեին շնորհում եմ իր հաղթանակի համար։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք։ Լավ, շարունակենք։ Եվ մեր կազմակերպությունը, երբ որ փորձեց այդ հաղորդումը տալ եւ քրեական գործ հարուցվեց մեր ջանքերով, նախկին դատախազի ընտանիքի վերաբերյալ, հետագայում մենք ավելի խորացանք եւ բացահայտվեցին մեր համար շատ նողկալի փաստեր, փաստեր, որ մեր քաղաքի կենտրոնում գտնվող Կասկադում գտնվող հողատարածքներ, իդեպ ցանկացած քաղաքացի կարող է տեսնել, որ այդ ամբողջ հողատարածքը հիմա ուսից անտեր ամնացել, բայց նա տեր ունի, որ այդ հողատարածքները արհամարելով Հայաստանի Հանրապետության հողային օրենսգիրքը եւ սահմանադրությունը եւ օրենքները օտարվել են օտարերկրյա քաղաքացիների, իդեպ ֆիկտիվ քաղաքացիների, որը օրենքի կոպիտ խախտում, այստեղ հարց է ծագում, Քոչարյանի բնականաբար պաշտոնավարման օրոք ա եղել, հողը օտարելուց բնականաբար դրան մասնակցել են նոտար, մասնակցել է կադաստր, իդեպ նոտարը Մարինա Մանուկյանն է, որը նախկին արդարադատության նախարարի քույրն է, ինքը բավականին բանիմաց է, չէր կարող չիմանալ, որ չի կարելի օտարերկրյա քաղաքացու հող վաճառել։ Այսինքն, երբ որ մենք այս կծիկին կպանք, այդտեղ բոլորը բարձրաստիճան պաշտոնյաներ էին, եւ պարզեց, որ այդ հողերի ֆիկտիվ առուծախի վրա բավականին մեծ գումարներ են լվացվել, որոնք եղել են ռուսական կրիմինալ փողեր, որոնք եկել են օֆշորից։ Եվ այդ փողերը մտել են այստեղ հայ ռուսական ՎՏԲ բանկ,
եւ ՎՏԲ բանկից դուրս են եկել դատախազության աշխատակիցների միջոցով։ Մենք ԱԿՆ-ի հետ փաստաթղթերն ունենք, այսինքն դատախազը մտել է այնտեղ, $500,000 կանխիկ վերցրել դուրս է եկել, դատախազի կինն է մտել $200,000, դատախազի որդին $1,000,000։ Այսինքն սա աներևակայելի, սա կլասիկ փողերի լվացման սխեմա է եղել։ Եվ երբ որ մենք խորացանք, այդ ամբողջում մեծ մասն ուներ Քոչարյանի տարատեսակ կազմակերպություններ, եւ հետո հասկացանք, թե այդտեղ ինչա տեղի ունեցել։ Եվ երբ որ մենք այդ հաղորդումները տվեցինք, բնականաբար Քոչարյանը մերձ շրջապատով, Քոչարյանը տենչ փաստաբանի միջոցով, այսինքն այնտեղ ուրիշ մարդ չկա, հասկանում եք, որ ինչ որ մեկը կասկածի տակ դնի իմ խոսքերը։ Դրամատիկ թատրոնի, որը Հրաչյա Ղափլանյանի անունից կարելի է երևի վերանվանել Ռոբերտ Քոչարյանի անվան դրամատիկական թատրոն, որտեղ ամբողջ կազմը ելնելով իրանց ընդհանուր կաֆեի սրճարանային բիզնեսից, Քոչարյանա մոլ, չգիտեմ, այդ մարդկանցից սկսեցին կեղծ ապացույցներ ստեղծել, որ իբրև ես ինչ-որ մեկի գույքին եմ տիրացել, չնայած որ կար բոլոր փաստաթղթերը, եւ այդ փաստաթղթերը, ասենք, մենակ ես չի որ տեսել եմ, այդ փաստաթղթերը տարիներով արձագանքել է Ամերիկայի պետքարտուղարությունը, Human Rights Watch, Amnesty International, Human Rights House, այսինքն այդ բոլորը թարգմանվել է, ցուցադրվել, ուրիշ երկրից փաստաբան ենք մենք խնդրել, որպիսի գա նույնիսկ Վրաստանից, եւ բոլորը տեսել են այն ակնհայտ հետապնդումը, եւ այդ հետապնդումների միջոցով իրանք Սերժ Սարգսյանի թագավորության օրոք հասա նրան, որ այդ գործը ՀԿՑ-ն հատուկ քնչական ծառայությունը կուլ տվեց, բայց կարծում եմ հիմա ինչ-որ միտեղ կանգնել է, եւ այդ կանգնած գործը ես հիմա նորից եմ հայտարարում, քանի որ այդ գործի պատճառով 4 տարի ես տարատեսակ հետապնդումների եմ արժանացել, էլ իմ գրասենյակն են հրդեհել, էլ մեքենայի մեջ են թմրանյութեր գցել, էլ իմ տուն են մտել, էլ չասեմ ինչքան սպառնալիքներ ու զգուշացումներ եմ ստացել։ Նույնիսկ եղել է նման։ Ու եղել է, բայց գիտեք ինչն է հարցը, ես նույնիսկ չեմ ուզում դրա մասին խոսեմ, որովհետև եթե ես հիմա դա բարձրաձայն եմ, ասենք Օսիպյանը պետք ասի, վայ, կամերան այդ պահին փչացավ, միշտ բոլոր դեպքերի պարագայում կամերաները չի աշխատում, մենակ աշխատում ասենք մեքենաների համար, իմ համար նույնիսկ սա, եւ չեմ ուզում անդրադառնամ, այդ գործը մենք նորից հաստնելու ենք ավարտի, որովհետեւ ես վստահություն ունեմ, որ Կասկադի հողերը, ասենք, մեր թշնամիների չի օտարվել, եւ մի օր առավոտ զարթենք, տեսնանք, որ մեր թշնամիներն են այնտեղ ապրում, այդ Կասկադի հողերում, մեր մայրաքաղաքի սրտում։ Եվ սրա տակ բավականին լուրջ սխեմաներ կան փողերի լվացման, որին ես մոտիկ գնացի, դրամա իրանք որոշեցին, որ ինձ պետքա լրացնեն, բայց չհաջողվեց, որտեւ էլի եմ ասում, գողի ու մյուս 3 տարանի մարդու դարը 40 օր է, և Քոչարյանը մեր շրջապատի այդ բիզը, որ սրել էին, որ իմ աչքը հանեն, հիմա այդ բիզը գնաց լրիվ հակառակ ուղությամբ։ Մայնա, խոսենք նաև ձեր գործերից, արդեն տարին կլրանայի Հերմինե Նախդալյանի հետ կապված, դուք գործընթաց եք սկսել և ցավում եմ, հուլիս, հետո նոյեմբեր, հուլիս ամսին մենք Հերմինե Նախդալյանի վերաբերյալ հաղորդում ենք տվել հանցագործության մասին, կարծում եմ իր հանրությունը շատ լավ ճանաչում է այդ տիկնոջը եւ իր ամուսնուն, եւ հաղորդում ենք տվել, որպես քաղաքացիներ էին դիմել, շատ չխորանա, միայն մեկ բնակելի շենքից 24 բնակարան էր ձեռք բերել Հերմինե Նախդալյան, մեկ շենքից, մեկ, մի շենքի մասին է խոսքը, ես չեմ խոսում մնացած շենքերի մասին, 24 բնակարան, և ոչ թե առել էր, այլ այդ բնակարանները խարդախությամբ, վաշխառության միջոցով, տոկոսով գումարները տալով տիրացել էին ինքն ու իր ամուսինը այդ բնակարաններին։ Բնականաբար մենք անցյալ տարի հուլիսին տվել ենք հաղորդում հանցագործության մասին, բայց ոնց որ կարելի էր սպասել, ես էլ եմ ասում, քանի մենք ունենք կամ չունենք դատախազ, կամ դատախազի անունը Արտուր Դավթյանա, մենք որևէ արդարության մասին չենք կարող խոսել։ Բնականաբար պարոն Արտուր Դավթյանը իր աշխատողներով գտան, որ այդ հաղորդում չկա հանցագործության մասին, դրանից հետո մենք որոշակի բողոքարկումներ ենք արել, իսկ նոյեմբերին նորից դիմեցինք ազգային անվտանգության ծառայություն, որտեղ ԱԱՀ-ն միշտ շատ դեկլարատիվ լավ հայտարարություններ անում, փռենք, ջարդենք, թափենք, քրքրենք, դնենք պատին, իջացնենք գետին, բայց ԱԱՀ-ն եւս բացարձակ անհաղորդ է մնացել մեր առած հաղորդմանը, իսկ մենք ինքներս իզորու չենք, որ ինքնադատաստան չենք տեսնելու Հերմինե Նախդալյանի, տեսնենք թե հետագայում իրողությունները ոնց կզարգանան։
Արգիլ հերոստատիտողներ, հիշեցնեմ, որ Նոյան Տապանի հետադարձ կապ հաղորդաշարն է, ես սպասում ենք մենք ձեր զանգերին, որպեսզի պատասխանենք։ Այսօր Մարինա Պողոսյանին հրավիրել ենք բացառապես հերոստատ զանգերին պատասխանելու նպատակով։ Զանգահարեք ամերիկյան 8189765321 և հայաստանյան 060-3531-31 հեռախոսահամարով։ Տիկին Մարիջան, երևի մարդիկ հաղորդումից հետո միշտ Facebook-ով են մեր հետ կապվում և բավականին հարցեր են առաջադրում, ու իրականում մեր համար շատ կարևոր, որտեվ Սփյուռքը մեր անբաժանելի մասն է։ Ես չեմ հասկան, ասենք չգիտեմ ինչի չեն զանգարում, երևի թե որտեվ հետո անձամբ են զանգարում Facebook-ով մեր հեռախոսահամարները և սկսում են մերից որոշ բաներ ճշտել, բայց միշտ պատրաստ եմ ցանկացած զանգերի և մտահոգություններին անդրադառնալու։ Ձեր գործերի հետ կապված, Մարինա, կուզեի անդրադառնանք նաև դիվանագիտական անձնագրերի այդ հարցին։ Փաստորեն մի մեծ ամբողջ կառույցի դիմաց դուք սկսել եք գործել։ Դե դրա համար չեմ սիրում էլի, փաստորեն դրա համար սպասենք 4-րդ քրեական գործին։ Ասեմ, ուրեմն մենք հաղորդում ենք տվել հանցագործության մասին, մեր արտգործ նախարարության դեմ, ինչքան էլ սա զարմանալի չհնչի, մի ամբողջ կառույցի դեմ, և սա գիտեք ինչով է պայմանավորված եղել, մամուլում հետ կսկսեց, ճիշտն ասած, մենք ծանոթացանք, որ 254 դիվանագիտական անձնագիր արտգործ նախարարությունը տրամադրել է, ասենք, վաճիկների վարորդներին, իրանց ավտոլվացողներին, ավտոլվացողների զոհքանչներին, զոհքանչների սիրածներին, քրեական հեղինակությունների, հետախուզման մեջ գտնվող անձանց, Սաշիկի ազգուտակին, այսինքն դուք հասկանում եք, դիվանագիտական կարգավիճակ են ոնց որ տվել այդ մարդկանց դիվանագիտական անձնագիր տալով։ Բնականաբար նման բանը չէր կարող չմտահոգել մեր կազմակերպությանը, և այստեղ հարցը գիտեք ինչ, ոչ թե մենք պետք է մարդուն ասենք Սաշիկ դու ինչի ես ստացել, կամ Սաշիկի ավտոլվացող դու ինչի ունես դիվանագիտական անձնագիր, այլ պետք է այդ անձնագիրը հանձնողին հարցնենք, ասենք, հարգելից ընկեր ջան, ընկերուհի ջան, օրիոր, տիկին, դու ինչի իման վրա ես մարդուն տվել է դիվանագիտական անձնագիրը։ Բնականաբար բոլորն էլ կուզենան ունենալ, որպեսի ավելի հեշտ լինի իրանց ճանապարհ հատելը, և լիքը տարբեր բաներից դա զերծ է պահում, և նույնիսկ քրեական հետապնդումների հետ կապված արդեն որոշակի դժվարություններ է ստեղծում։ Մենք հաղորդում ենք տվել հանցագործության մասին, մեր սիրելի դատախազ, ես ներողություն եմ խնդրում, մենք շարունակենք զրույցը կարճատև գովազդային դադարից հետո, հետևեք խնդրեմ։ Արգելի հեռուստատիտողներ, Նոյան Տապանի հետ հարձակ կապ հաղորդաշարը կրկին եթերում է, և հիշեցնեմ, որ կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3531-31 հեռախոսահամարներով և հարցեր ուղել իրավապաշտպան Մարինա Պողոսյանին։ Ընդ որում այս հաղորդումը մենք կազմակերպել ենք բացառապես ձեր հեռախոսազանգերին պատասխանելու նպատակով։ Մարինա, վերադառնանք մեր ընդհատված հարցազրույցին, դիվանագիտական անձնագրերի հետ կապված, ավարտեք ձեր։ Եվ գիտեք ինչ, սա ինձ համար շատ մտահոգիչ է եղել, որտեվ երբ որ այդ ամբողջ 254 անձի անունները նայում ես, մեջը շատ ծանոթ մարդիկ կան, որոնք քրեական հեղինակություն են նույնիսկ եղել, այսինքն դուրս է գալիս, որ մեր արտգործ նախարարությունը նպաստել է որոշ մարդկանց օրենքից խուսափելու, օրենքի պահանջները չկատարելու, և այլն, և այլն, և այլն։ Եվ իմ համար շատ զարմանալի էր, զարմանալի չէր, սպասելի էր, դատախազությունը բնականաբար գտել է, որտեղ հանցագործություն չկա, հանցակազմ չկա։ Սա գիտեք, աբսուրդի է արդեն հասնում, աբսուրդի է հասնում, և կարծում եմ, որ արտգործ նախարարությունը պետք է պատասխան տա, մենք հիմա դատարանում բողոքարկել ենք դատախազության որոշումը, և բնականաբար հասնելու ենք մեր նպատակին։ Եվ ձեր գործերի հետ կապված ունեիք նաև մարտի 1-ի հետ գործողություններ, բայց… Ասեմ ձեզ, ինչ վերաբերում է մարտի 1-ին, ես նորից եմ ասել, անցյալ տարի ամռանս, երբ որ սահմանադրական կարգի տապալման մասին, որ տապալում Ռոբերտ Քոչարյանի օրոք 2008 թվականի մարտի 1-ին տապալվել է սահմանադրական կարգը եւ այլն, սահմանադրական կարգի կրողը եւ տերը դա ժողովուրդն է։ Եթե սահմանադրական կարգ է տապալվել, տուժել են ոչ թե այն մարդիկ, որոնք, ոչ միայն այն մարդիկ, որոնք ցավոք կյանքի իրավունքից են իրան զրպել այդ ստահակների ձեռքով, այլ նաև հասարակ քաղաքացիները, որոնք չեն ունեցել խաղաղ հավաքի իրավունք, խոսքի ազատ, զանգ եթե կա, պատասխանեն։ Չէ, շարունակ, զանգ ընդունենք, հետո։ Լսում ենք, հարգելի հեռուստատիտող, դուք եթերում եք։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ցանկանում եմ
Մարինա Պողոսյանին շնորհակալություն հայտնել իր բոլոր բաց անջատվեց կապը։ Լավ, հարգելի հեռուստատիտող կրկին փորձեք, մենք կպատասխանենք անպայման ձեր զանգին։ Եվ գիտեք ինչ, մենք այդ դեպքում որոշեցինք, մենք հայտարարություն տարածեցինք, որտեղ իրականում քաղաքացիները տուժել են իրենց այդ իրավունքները, հիմնարար իրավունքների ազատությունները խախտվել է սահմանադրական կարգի տապալմամբ։ Եվ մենք դիմեցինք հատուկ քնչական ծառայություն մի քանի հոգով, որպեսզի մեզ տուժող ճանաչեն, որովհետև մեր ազատ մեր խաղաղ հավաքի հավաքներ անցկացնելու իրավունքը խախտվել էր։ Եվ ի զարմանս մեզ հատուկ քնչական ծառայությունը մերժեց մեր դիմումները մեզ տուժող ճանաչելու, իդեպ անհիմն մերժեց, և շատ զարմացա, որովհետև եթե իրենց մերժելու մասին որոշումը կարդակ, ուրեմն մի քանի էջի վրա հատուկ քնչական ծառայությունը մեզ իրազեկում է, որ ոչ մենակ մեր այդ իրավունքն է խախտվել, ոչ մենակ դրանից ենք տուժել, այլև սահմանադրությամբ մեզ ամրապնդված այլ իրավունքներից ենք տուժել, բայց այդ բայցը սպանում է, բայցը վերջում, այդ որ կարծում ես, քեզ թվում է, որ եթե զանգ ունենք, լավ, զանգ ընդունենք, լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ, գիտեք ինչ, մենք բոլորը սկզբում հավատացինք Նիկոլ Փաշինյանին, ես ինքնանձամբ որպես հեղինակ շատ ոգևորվեցի, բայց հիմա ես տեսնում եմ, որ իր կադրային քաղաքականությունը սպանեց ամեն ինչ, ինչ Մարինա այն նման մասնագետ այժմ executive position-ով չի աշխատում Հայաստանում։ Մենք տեսնում ենք իր նվիրվածությունը, մենք տեսնում ենք իր համոզմունքները, մենք տեսնում ենք, երբ ինչու է մեզ ձանձրացնում միայն Քոչարյանի այդ երկու դատական գործերով, բայց չէ՞ որ Լևոն Պետրոսյանի օրերից սկսած եղել են բազմաթիվ, ներայալ նաև հոկտեմբեր 27-ը, և այն սպանությունները, որոնց ականատես ենք եղել այդ ժամանակներում, այդ մասին անգամ չի խոսվում։ Ես պահանջում եմ, որ Մարինայի նման մարդիկ ունենան ճիշտ պաշտոններ, դիրքեր, և որպեսի ամբողջ ուրեմն այս սպանությունները սկսած 90-ական թվականներից վերհանվեն։ Շնորհակալություն զանգի համար։ Շատ, իրականում շատ կարևոր զանգեր, շատ շնորհակալ եմ, ասեմ իմ դիտարկումը, այո, այսօր Ռոբերտ Քոչարյան և գեներալ Մանվել դարձել են այն մարդիկ, որոնք կարծես, դու գիտեք իմ վերաբերմունքը, թե նրան, ես խնդրում եմ որևէ ճիշտ հասկանան, բայց դուրս է գալիս, որ իրանցից բացի այս երկրում որևէ մեկը, որևէ ապօրինություն չէ։ Իմ մոտ մեկ-մեկ տպավորություն է ստեցվում, Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը կատարվում է զուտների համար, որպեսզի մարդկանց ուշադրությունը շեղեն և մարդիկ սևեռվեն միայն Քոչարյանի վրա, և չեմ կարծում, որ նախ Քոչարյանի անձը կա այդքան, որպեսզի ամբողջ հանրությունը բաժանվի երկու մասի, սրանք Քոչարյանա մետ են, նրանք Քոչարյանա չգիտեմ մի 50-100 հոգի ազգականներով կամ բան, բա մնացածները, բա մենք էլ որևէ, մենք հոկտեմբերի 27 ենք ունեցել, բացի հոկտեմբերի 27-ից մենք ունեցել ենք 30 տարի ամեն առավոտից մինչև գիշեր ապօրինության մեջ թաղված ապրել ենք, բա Սերժիկները, Սաշիկները, Խաչատրյան Գագիկները, այն չգիտեմ Միրանիկները, ու՞ր են այդ բոլոր մարդիկ, ու՞ր։ Ես միանշանակ համամիտ եմ պետչի Ռոբերտ Քոչարյանով և այս թատրոնային դատավարություններով, վաղուց պետք այս դատավարությունը ավարտվածն էր, բավական է պետական միջոցները մսխեն Ռոբերտ Քոչարյանը դիպերի վրա, նա պետք է իր գողացածը, իր գողունը բերեր հետ տար, որովհետև ես միշտ ասել եմ, նա իր գյուղից չի եկել այդ ամբողջ ունեցածով, չի եկել, և եթե նրանց որդիները ասում են մենք փոքր տարիքից գործարարներ ենք եղել, ստեղ ես ուզում եմ որպես իրավապաշտպան արձանագրեմ, որ այդ երեխաները տրաֆիկինգի են ենթարկվել, 14-15 տարեկան երեխան որտեղից միլիոնատեր, այսինքն նրանք իրենց անչափահաս երեխաներին շահագործել են, ես խնդրում եմ թող դատախազությունը դրան էլ տերկան, ուրեմն այդ երեխեք շահագործվել են, այդ խեղճ երեխեք շահագործել են, իրենց պապային պահեն, չի կարելի մենակ Քոչարյանի մասին խոսար, ուր է Սերժ Սարգսյանը, ինչի դրա մասին չենք խոսում, և ինչ ենք մենք առ այսօր հարկատուններով փող տալիս, որպեսզի Սերժ Սարգսյանին իրա տիկնոջն իրանց ընտանիքին պահենք, սա նորմալ չի, ես ի՞նչ անեմ, ես մենակս չեմ կարող։ Հարգելի հեռուստադիտող, դուք, մենք ձեր զանգը զանգը անջատվեց, ցավում եմ, փորձենք նորից, մենք պատասխանենք անպայման։ Բայց իրականում շատ կարևոր էր մեր սփյուռքայի տիկնոջ տված հարցը, որովհետև հեղափոխությունից անցել է 1 տարի և մենք ոչինչ չենք արձանագրել, մի հատ Մանվել, մի հատ Քոչարյան, մի հատ կիսատ պռատ, կիսատ պռատ։ Հարգելի հեռուստատիտող, դուք
Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ հարցը եւ պատասխանը սրանում է, որ ուրեմն Եփոր Քոչարյանը եւ Սերգ Սարգսյանն էին։ Լսում ենք ձեզ։ Եփոր Սերգ Սարգսյան եւ Քոչարյանն էին իշխանության գլուխ կամ նախարարներ, ժողովուրդը շատ վախեցած էր եւ ոչ մի բան չէր կարողանում անել եւ առանց ծորագիր հրաման կար, որ բոլոր պաշտոնյաները, մինիստրությունը, ոստիկանությունը, իրավական դասակարգ եւ այլն բոլորը ինչ ուզում անում են, մենակ փող հավաքեին եւ ուղարկեին վերև եւ այդ ձեւի գնաց։ Իսկ եթե լիներ էդի ասենք հիմա Քոչարյանի վիճակը լիներ արաբական երկրներում, Իրանում, Իրաքում, կամ այդ ձերքը պետք է դեն կամ կախաղան պետք է հանեին, բայց այդ գործը գնա սահմանական սահմանադրական դաշարան, խնդրում եմ պատասխանի, դա ինչով կվերջանա։ Շնորհակալություն։ Եվ մի հարցել ունեի, ամեն ինչ թաճա ռևոլյուցիան եղավ, հեղափոխությունը թավշա ձևով, եւ հիմա ժողովուրդը բողոքում է, որ ամեն ինչ դանդաղ, որտեղ վաղ չկա, պետք է վարչապետն էլ մեր իր ուժը ցույց տա։ Շնորհակալություն զանգի համար։ Պետք է միշտ նորենից գործավորը վախենա, որ գործը լավ կատարի։ Շնորհակալ ենք, Մահինա, մենք շատ զանգեր ունենք։ Եթե չեմ սխալվում, ասեց առաջինը Քոչարյանի դատավարությունը ինչքան պետք է տևի այս իրավիճակը։ Հա, չէ, նախ ասեց, որ եթե ինքը գտնվեր արաբական երկրում։ Ասեմ, որ մենակ արաբական երկրները, չէ, ես անցյալ տարել եմ ստեղ ասել, որ Քոչարյանները, մեր երկրի նախագահները, այդ կոռումպացված իշխանությունները պետք է հիշեն Չաուշեսկուի ավարտը։ Սա նույնիսկ արաբական երկիր չէր։ Սրանք պետք է գիտեք ինչ, երևի այդ մեծ նկարը դնենք, այս մարդիկ միշտ նայեն ու հիշեն Չաուշեսկուի ավարտը։ Ձերքը կտրելը, գիտեք ինչ, արաբական երկրում, ես ձերքը կտրելը ֆիզիկական ձերք կտրելու մասին չի, այսօր իրանք բարոյապես գլխատված են, այդ իրանց փողերը, արդեն իրանց չեն կարող որևէ բավարարվածություն բերել, որովհետև այդ փողերը իրանք աշխատել են իրանց որոշակի անբավարարվածությունները բավարարելու համար, բայց այսօր դա չի բերելու, ինչքան էլ իրանք մեռնելուց առաջ խրխրան, ուղղակի հարցնանում է, որ իրանց ամեն մի խրխրոտ ժողովրդի վրա անդրադառնում է, որովհետև մեր ժողովուրդը ի վերջո պետք է ապրի իր բնականոն կյանքով, ոչ թե առաուզարտնի Facebook-ը բաց տենա Քոչարյանն էլ հիմա սահմանադրական դատարանն է իր շահերի համար օգտագործում, թե չէ։ Ես վստահ եմ, որ Ռոբերտ Քոչարյանը կրելու է իր արժանի պատիժը և հորդորում եմ դատախազությանը, որը չունենք հատուկ քնչական ծառայությանը, որ Ռոբերտ Քոչարյանը ոչ միայն դրան մա մեղավոր եղել, այն մեծ հարստությունը, որ ինքը դիզելա, ինչի որևէ մեկը այս մեկ տարվա մեջ հարց չի տալիս Իրան և իր մանկահասակ բիզնեսմեն որդիներին, թե որոնք այդ միլիոնավոր հարստությունները ինչպես դիզեցին, եւ հարցի ավարտին էլի հարց տվեց, հարցի ավարտը, որ մեկ տարվա ընթացքում ոչ մի փոփոխություն չունենք, Փաշինյանը պետք է արդեն անցնի։ Հա, երբ որ ասում է, որ գործատուն պետք է իր տնորենից վախենա, ես ավելի շատ կասեի հարգի, այո, ուժեղ ձեռք պետք է, բայց մենք չենք ուզում ուժեղ ձեռք, որը ճնշի, ուժեղ ձեռք չէ, ավելի շուտ ուժեղ կամք, ուժեղ կամք, որտեղ եթե մենք ուժեղ կամքով մարդիկ ունենանք, եթե մենք ուժեղ կամքով ղեկավարություն ունենանք, ամեն ինչ իր տեղը կանգնի։ Եվ ես էլի եմ ասում, ես մենք չենք կարող բոլոր մինուսները վերագրել Նիկոլ Փաշինյանին, ինչպես եւ չենք կարող բոլոր պլյուսները իրան վերագրել։ Մենք ամեն մեկս մեր տեղում պետք է լինենք։ Այսօր պետք է ամբողջ քաղ հասարակությունը հասկանա, գիտակցի եւ մոնիտորինգներից եւ տրեյնինգներից բաներ, զեկույցներ գրելուց, գա պրակտիկ ոլորտ և փորձի իրական բարեփոխումներ անել և իրականում հասնել սրան, ոչ թե զեկույցներ գրել 100 էջանոց, ծաղկաձորում, աղվերաններում և վերջում ասի, որ մենք այս հրավրա ծախսեցին կես գումարները, այն բոլոր գումարները, որ մտնում է Հայաստան, իրանք բավականին շատ են, որպեսզի մենք ռեալ կարողանանք աջակցություն ցուցաբերել այս դատաիրավական ոլորտին, բայց ոչ թե բարեփոխմանը, այլ մենք պետք է ունենք այս դատաիրավա, մենք չունենք, մենք չենք կարա բարեփոխենք այն, ինչ որ չունենք։ Մենք հեռախոսազանգ ընդունենք, լսում ենք, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Ես եմ եթերում։ Այո, այո, լսում ենք ձեզ։ Օքեյ, մեր քույրիկը շատ ճիշտ տոներ է խոսում, և ում անունը որտեղ վեց,
բոլորն էլ մոլախոտ էին։ Այդ կամոն։ Շնորհակալություն զանգի համար։ Շնորհակալ եմ, բայց գիտեք ինչ, մոլախոտը եթե կտրում ես, գցում ես միտեղ, ինքը նորից աճում է, մոլախոտը ընդհանրապես այրում են, որպիսի ինքը վնաս չտա։ Հիմա մենք որևէ մոլախոտ չունենք, որ ինքը իսպար վերածվելա։ Մենք մոլախոտից մի քիչ կտրում ենք, մի պուճուրի կտրում ենք, հետո ասում ենք, քեզ 6-ին կանենք, 5-ին կանենք, չգիտեմ, այս կանենք ու ինքը էլի աճում։ Լսում եք, դուք եթերում եք, մենք հեռախոսազանգ ենք ունենք։ Okay, yes, միաց ժողովրդի դիջեի հետ խոսել հաշտայի։ Ասեք։ Շատ հոյակապ ձևով բացատրում է Հայաստանի այսօրվա դրությունը։ Ես ձեզ մի բան եմ խնդրում, դուք շատ ազնիվ գիրեք, բայց այդ սրիկաները, այդ լոերները, որ այդ պաշտպանման այդ համբալ այդ գեներալին, այսօր չեն կարողանում միատ դուրս են գոյան նստացնել մի 30-40 տարի հետաբան, որ այդ խեղճ երեխաների խտացրած կատը, որ ուղարկել էին զինվորին, եւ ինքը զինվորի փողը, այսօր այդ սրիկա, այդ լոերները, այդ պաշտպանները պետք է դադարանի դիմաց պատասխան տան, դրանք սրիկաներ են, որ կանգնել են, դրանք պաշտպանում են, կամ պաշտպանում են այդ Քոչարյանին, ովքեր են այդ մոլախոտները, ամենամեծ մոլախոտները այդ դրանք են, այդ դրանց պետք է վառեք սկզբից։ Ալո, լսում եք ձեզ։ Գիտեք ինչն է, կարևորը ստեղ այդ բոլոր այդ մոլախոտները, որ կան սեսանկշան, այդ բոլոր այդ մոլախոտներին պետք է մաքրեք դրանց։ Շնորհակալություն զանգի համար։ Հարգելի հեռուստատիտողներ, ասեմ, որ մենք բազմաթիվ զանգեր ունենք, եթե հնարավոր է ձեր հարցերը մի փոքր կարճ ձևակերպեք։ Նայեք, այստեղ շատ ցավոտ հարց է, ես հասկանում եմ մեր սփյուռք հայերի, իրանք որ տեսնում են, բայց մի բան եմ ուզում խնդրեմ, որ փաստաբանին պետք չի նույնացնել իր պաշտպանյալի հետ, որտեվ ցանկացած մարդ ամենավերջի հանցագործն է, պաշտպանության իրավունք ունի։ Իմ անձնական դիրքորոշումը ես չեմ ուզում ասեմ, բայց այստեղ հարցը գիտեք ինչու՞ն է։ Ես ավելի շատ իմ հայացքը կուղե այն փաստաբաններին, որոնք ոչ թե հանցագործի են պաշտպան, որտեվ դա գործա իրանք անում են, այլ են փաստաբաններին, որոնք օգնում են, որ գործ սարքվի մարդկանց։ Այ դրանք են ստահակներ, եւ այո, դրանք պետքա պատժվեն, թե ուրանային փաստաբանների պալատը, ես չգիտեմ։ Հարգելի հեռուստատիտողներ, ասեմ, որ հեռախոսազանգերը բավականին շատ են եւ մենք խոստանում ենք եւս մեկ անգամ կհրավիրենք Մարինա Պողոսյանին հետադարձ կապ հաղորդաշարին, որպեսզի պատասխանի ձեր զանգերին։ Այնպես որ զանգահարեք այս պահի դրությամբ, մենք կպատասխանենք։ Գիտեք ինչ կարելի է առաջարկել, որ եթե մեր սփյուռքահայ քույրերն ու եղբայրները հարցեր ունեն, իրանք միգուցե մինչև մյուս հեռուստայի եթեր այդ հարցերը տային, ձեզ արձանագրենք, որպիսի որևէ մեկը ուշադրությունից զերծ չմնա։ Մենք հեռախոսազանգ ենք ընդունել, լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարցում եմ Մարինե Պողոսյանին։ Լսում ենք ձեզ։ Կներեք, իշխան ես գիտեմ Գագիկ Ջահանգիրյանը այժմ զբաղված է դատախոսական աշխատանքով։ Ես դրան ճանաչում եմ որպես լավ գործնական դատախազի։ Մարինե Պողոսյանի կարծիք եմ ուզում իմանալ, եթե նա մտնի գործադիր իշխանության տեղ ապահովեն որպես դատախազի, արդյոք մեր դատական համակարգը չի շահի։ Շնորհակալ եմ զանգի համար։ Գիտեք ինչ, հարգելիս, հիմա եթե ես որևէ մի անձի մասին անձնական կարծիք հայտնեմ, կարծում եմ, սա կարող է մի քիչ սխալ դիտվի, ես կողմ կլնեմ ցանկացած պրոֆեսիոնալի, ցանկացած իրավաբան պրոֆեսիոնալի եւ ուժեղ կամքի տեր մարդու, որպիսի ինքը կարողանա զբաղացնի պաշտոն։ Պարոն Ջանգիրյանի անձամբ ես չեմ ճանաչում, եւ ցավոք այն տարիներին, որ ինքը եղել է, ես բացակայել եմ Հանրապետությունից, երբ որ ինքը եղել է դատախազ, բայց ես լսել եմ պարոն Ջանգիրյանի մի շարք ելույթներ նամանավան սահմանադրական դատարանի վերաբերյալ, որը բացառիկ էր, եւ կարծում եմ, որ ինքը բավականին բարձր իրավական գիտելիքների տեր անձնավորություն է, մնացածը որևէ բան չեմ կարող ասել, որովհետեւ ես չեմ որոշում, ես միանշանակ մի բան կարող եմ ասել եւ ամեն րոպե եմ ասում, եւ խնդրում եմ, որ մեր սփյուռքահայ եղբայրները, մեր հանրությունը հասկանա, մենք մինչեւ ամենամեծ մոլախոտերից, որոնք այսօր իշխանության են, չազատվենք, մենք չենք կարողանալ որևէ բան անել։ Մեզ մեր հարցերը լուծելու համար մի հատ
ուժեղ կամքի տեր, ոչ մեկից չվախեցող դատախազապետ եւ գիտելիքներ ունեցող։ Ես չգիտեմ, եթե պարոն Ջանգիրյանին առաջարկել են որպես դատախազ, ես չեմ կարծում, որ դա վատ առաջարկա։ Մենք հեղախոսազանգը ընդունել ենք, լսում ենք, դուք եթերում եք, խնդրում եմ շատ կարճ, որտեւ հաղորդումը մոտենում է ավարտին։ Լսում ենք ձեզ։ Բարի, բարի երեկո։ Բարի ձեզ։ Եթե ցույցակ ես ուզում եմ ուղղակի առիթից օգտվելով խնդրեմ մեր վարչապետին գոնե սաթրվի, որովհետև որտեղ նայում ես, իսկապես անհարմար վիճակ է։ Բոլոր վարչապետների, պրեզիդենտների կողքին նայում ես, ճիշտ կարծես ֆիդայի լի, սարիցայի չէ, մի քիչ տգեղա։ Եվ երկրորդը իր կողքին կանգնած այդ խրտվիլակ մինիստրները, որ դեռ կաթը նոր է վերջացել, երկիր են ղեկավարում։ Իմ ցանց դրանում է, Իրան նման հիրուքավորներ շարված իրա խոշ խոսալ գիտեն։ Ինչպիսի երկիր եք ուզում սարքել, եւ վարչապետը ինքը ուղ պատրաստ մարդ չի, ես կարող եմ ասել։ Լավ, հասկանալի է ձեր կարծիքը, հիմա կփորձենք պատասխանել։ Նայեք, ասեմ, շնորհակալ եմ այս զանգի համար, էլ կա խոսքի ազատություն, այն որ մեր վարչապետը սկսեց չսափրվել, ինքը զբաղված էր շատ, իրականում է հեղափոխական երևի իր կերպարներ, որտեղ ես հիշում եմ, ինչև այդ Նիկոլ Փաշինյանը մի սափրված ա եղել։ Սա կարող է ինչ-որ իր իմիջի մի մասն ա, որտեղ մենք գիտենք հեղափոխական հա Ֆիդել Կաստրոն էլ չէր սափրվում, դա իր անձնական գործն ա, եւ ես ավելի կուզենայի մենք գործելակերպին անդրադառնանք, քան թե արտաքին տեսքին, որտեվ դա ամեն մեկի գործն է։ Ինչ վերաբերվում է, որ այնտեղ նախարարներ կան, որոնք ինչ-որ բան գիտեն, ինչ-որ բան չգիտեն, սա խոսքի ազատությունն է, մարդի իր կարծիքն է հայտնում։ Ես դեմ եմ, որ երիտասարդները, մենք միշտ ասում ենք, այս իրանք կադրեր չկա, սրանք երիտասարդ են։ Իրանք որ երիտասարդ են, մենք էլ ծերերով այդ երիտասարդներին օգնելու համար ենք։ Ես ավել շատ կոչ կանեի, որ են երիտասարդները, որոնք, ինչ ասենք, շատ ավելի մաքուր են, կոռումպացված չեն, այդ ոլորտում են, գոնե կարողանան մեր անվճար խորհուրդներից, մեր անվճար օգնությունից, մեր կամահայտնությունից, որ մենք մեր ժամանակը իրանց կտրամադրենք, իրանք կարողանան օգնել։ Եվ ես շատ կուզենայի, գիտեք, երբ են մարդիկ մարդու արտաքինին անդրադառնում, երբ որ մարդու, երբ որ մարդը գործելա ոչ ունի, սկսում են քննադատել իրա գործելա ոճը, երբ որ արդեն չեն կա, նոր սկսում են անդրադառնալ արտաքինին։ Ես էլ հորդորում եմ մեր վարչապետին, որպիսի ինքը ճիշտ կադրային քաղաքականություն վարի, որտեվ այդ կադրերը, ընդհանրապես կադրերն են ամեն ինչ որոշում։ Մենք այս վերջերս անմեղսունակ հայտարարությունների ենք հանդիպում ազգային ժողովում, ես դրան հետագայում կանդրադառնամ, թող սա որպես ինտրիգ մնա, եւ կհիշացնեք, ես դա ասել եմ, եւ պարոն վարչապետը պետք է մի քիչ այն ուժային կառույցները, Օսիպյան, որը գոյություն չունի, մենք ոստիկանություն չունենք, Արտուր Դավթյան գոյություն չունի, քնչական, եթե այսօր պարոն Փաշինյանը Աղվան Հովսեփյանի պես քաղաքացուն անձին, պաշտոնատար անձին թողել է ազատության մեջ, մենք ստեղ էլ խոսալու բան չունենք ընդհանրապես։ Սա նշանակում է մեր հեղափոխությունը վտանգել, վտանգել։ Եվ եթե ինքը այսօր կարող է կանգնի ազգային ժողովի ներկայացուցիչների հետ աղոհաց կիսի, ես հանցագործի հետ մի քառակուսի մետրի վրա չեմ կանգնելու։ Սա իրանց ընտրությունն է, եւ սա կարող է վտանգի հեղափոխությունը։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը ավարտվեց, այնպես որ շնորհակալություն ենք հայտնում Արինա ձեզ հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հաջորդ անգամ մենք եւս այսպիսի հաղորդաշարքը կազմակերպենք հեռուստատեսի։ Եվ մեր Սփյուռքին եմ շատ շնորհակալ։ Շնորհակալություն։